Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» սերիալի նկարահանումները շարունակվում են։ Հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Վայ, մանան, մարդ երազում ա Լեոյի, Դավիթի նման թասիբով լավ ախպերներ ունենա, գնահատի գոնե։ Մանանը շատ բնական է խաղում, լրիվ մտել է կերպարի մեջ։ Մանուշակ, հրաշք, ինչքան սիրուն ա, ինչքան բնական, այ սիրունը ինքն ա, հուսանք չես տրվի գայթակղություններին ու չես փչացնի այն, ինչ բնությունն այդքան շռայլ տվել է քեզ», գրում են հեռուստադիտողները։ Չեմ հասկանում ինչի ա, որ բոլոր սերիալներում մեկը պիտի կորած լինի տարիներով, ման գան կամ իրար սիրեն, բայց ծնողները թշնամի լինեն, սերն արգելված լինի, ծեծված ա արդեն էդ թեմաները։ Բժիշկն ինչպես խաբեց խեղճերին, միգուցե կաշառք է ուզում, ապրես Լեո ջան, իրեն չես տեսնում, իրա դաստիարակած, բայց անդաստիարակ տղային չես տեսնում։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։ Հեռուստադիտողները հիացած են Մանանի խաղով, նշենք, որ Մանանի կերպարը մարմնավորում է Կարեն Հովհաննիսյանի կինը։